ժողովուրդս, դեմ ես դերքսակապես, դուք դեմ ես դերքսակ YouTube-ի անալիքում, ու մենք այսօր վերջապես ժողովուրդս, ես cool boy runaway, ճոգի բաունից հասկացվում է, որ պետք է օգնենք ապերին, պետք է օգնենք ժողովուրդս, ես Անդրեյը, որ ես անգամ փախնի, ժողովուրդս սաղիթ կոմենտները կարդացել եմ, ու ես այն մի անգամ principle-ի ճիշտ էի անում, պրոստո երկու կոմենտ գրածով էի անում, այն մնացած կոմենտների գրածով չէի անում, որտեվ համար նույն բանն ինգրի, բայց ես այսօր հասկացա, թե իմաստը ոչ նա, օտակ դոտ, կարոչի բրատանչկի, մի հատ հելում ենք ստեյից ընկեր Ինչ ասում։ Արա Տոշյան գեր, դա ասում է 10 պտի անեմ, բա լացեմ արդեն։ Արա դե արա էլի արա, երկեղածն ինչա։ Լադնեմ։ Տաքս, օքեյ, ուշքի ժողովուրդը սյո դուրը բացում ենք ախպեր ջան, զանգը տալիս ենք ու բախկվում ենք ժողովուրդըս։ Այ էս դրան հետևը ջոգի, ի՞նչ միտքը։ Ոտ, պրոստը ստեղ պտի պապան դուրս չգա։ Եթե ճիշտ եմ ժողովուրդըս հասկացեմ, 20 անգամ, ծո զանգը տվենք։ Տաքս, ասում ենք ասում։ Ահա, Տոշնյա, Տոշնյա, Տոտա ջան։ Տաքս, ախպերական չտենա։ Եթե տեսա շորտս, մի քիչ նո փոֆակտո իդեալական տեղածած։ Նույնը մա պապան ասենք, չէ, բանը, անհամություն չանի, մի բան չանի։ Միտք է, էլի։ Տաքս, հələ որ օքեյ, շորտս ոնց որ թե։ Տաքս, հենց մտին ես փոֆակտո դուր փակմա։ Ժամանակ ունես, դնես լայք ու բաժանորդելես ու այսօր շորտս Կարուշի ու Վարդանչիկի հետ, ոտ Այլ լավ վիդեո, գազան վիդեո ժողովուրդս, որտեղ իրենք փորձարկում են բուրգերներ ճիշտ պատասխանել դեպքում ուտում են ու վերջում մեկը ստանում է նվեր։ Այսօր դուս եկեք վիդեոն ալիքում, կնա դարձակ YouTube անալիքն ու հենց այս ալիքը էլի ու նայում եք, եթե մենք դեպի 70,000, հետո 80, 90 ու ոնդեղ արդեն դե 100։ Ոտակ։ Տաքս, օյ, այսինքն սխմում։ Չո, դավի գազենք տալի, դավի գազենք տալի։ Հա, դուս բայցի, ոնց որ թե ժողովրդս կպել ենք։ Ոնց որ թե ստացվում է մեր մոտ, ոտ, ինձ նա սա ճիշտ եմ, չի անում։ Պրոստը պիտի ասացին ուշադիրել նա, սակ ջան, պապան չէ ենի կողից։ Դու կուդա պաս դավայ։ Ահա, դու ֆուտբոլ լայ, ֆուտբոլ լայ։ Որ սմարտեժի կն շատ ֆուտբոլ սիրում, ժողովրդս ով ազնի շատ ֆուտբոլ սիրում, գրեք։ Գրեք հլ կոմենտներում։ Ոտ, տաքս։ Մնում ենք լվոր։ Չոնդե ժողովուրդս ինչ ասես ասել, այս ով զանգը տալի փախտը բա միտք էլի, նյուդյա, ոտ, հելո որ մեզի ձգում է, տաքս դե ժողովուրդս մեր մոտ մազապախը, լատնը, տաքս, տաք, արա դե արի դուրը պագի լավ հասկացա, վայ, հը, չո, ապրես ախպեր, ենք ձեկանք ժողովուրդս, արա այսա գժվելա, այսա գժվելա, ինչ ասես ասի, անի տա փինդ է, բա շանդոլիզ է։ Նույն մա ժողովուրդս մեր մոտ իտս օքեյ էլնի, էլի։ Ոտ, պապայից եմ վախում ես անգամ։ Նույն մա մեջ չհելնի ձեր ժողովուրդ։ Պրոս ես մարդ ենք խմածա հիմա։ Ոտ, որ։ Չո, բանը, ա, ֆու, կարևոր է լսենք ժողովուրդս ինչ ենք ասում ու ոնց որ թե ճիշտ եմ ես անում։ Ոտ, անպայման դիզլայք ու բաժանորդվի։ Լուրջ ես խոս։ Չէ, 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 չես տեսը։ Չես տեսը։ Անո իդի սյուդա։ Ես քու արա ամիր, արա լսա է ժողովրդս լուրջ եմ ասում, որ եկավ։ Արա դե դուք է նորմալ խաղացեք, էլի մի նervայնացրեք էս մարդուն։ Լավ, հա։ Ժողովրդս գնացինք պրեսիդանիա թայմ։ Ակ, տակ, տակ, ժնոցակ, ժնոցա, նայ։ Սաղ չոտկյան մենք, մաման չի տեն մեզի, արա հիմա էլ պապանա ժողովրդս պրոբլեմ տա լինի, ամենամենը իդեալական ձևը, հետի որ գամ ու վազելով մտնեմ իմ սենյակ, հետի ամենը իդեալականն է, բայց ժողովրդս չեմ ձգում, հասկանում ես, ֆիզիկապես, նո միտքը, դա, ու տակշտո իրեք անգամ մենք, արա լը մի րոպե, մաման չի տեսը, չէ մեզի, զանգերի բանը, որ կա, սպասես լը, հիմա որ զանգը տանք, մետ ուզում եմ ռեակցիան մամայի տենը, նո, պտի որ գժանոցը լինի, տաքս, գայսենք ստե, զանգ տեսենք, թռնում ենք ժողովուրդս, Հոպա, եթե վկայնում ենք, հիմա պտի գժված ատնի հելը որ, ոտ, իրեք անգամ կարոչի զանգը կտանք ու սենյակը կլրվենք մի քանի րոպե, պապան մի հատ կհելնի նաբերեժնիկը գա ու կետանք տենանք ինչ ենք անում, ոտ, ուղ, յավամ դամ, գժվավ ջոգի, ասում այսա պետը վեգալալո Այլ մտինը ժողովրդս բաժանորդագրվեք, չմոռանաք ձեզ, հեծ այս իմ դեռ դզվի ժողովրդս մի քիչ ջարդվել է, ոտ, հազիվ եմ էլի վիդյոները նկարում, բայց նկարում եմ, օքեյ, տանջվելով բան, բայց դե պտի ետա իմա, ոչ ինչ, օրորո գժով, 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 ծխեմ ալեի շանդոլիզ է, ոտ, արոմենակ թե պապան չէ հետնի, ոտ, հենց դեռ դզվի ժողովրդս ստրիմներ, գժանոց ստրիմներ է սպասվում, դյակ, արա կողը յուքիցի մի հելով Տաքս, հետաքրքիր է ժողովուրդս, դժվար, դժվար պրինցիպի հիմա բացած լինի, տաքս, արմյա դուրպագի, արի, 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 վազի, տաքս, հիմա, հիմա, ոյ, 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 այսի ժողովուրդս, բացում ենք ես իմ դուրը, ի, արա դուրը խիչի բացում, հա, որիսի զանգը, տաքս, արա հեռախոսն ա ստուգում, շանդոլիզ է,
Ջոգի, տակ հիմա ժողովուրդս բաց այս դուրը։ 20 անգամ եք ինձ ասել նենց, հա, տակ շտես է հաստատ 20 անգամ չի։ Իմ հաշվարկներով 6-6-6-5-6 բունտ։ Տակ դուս ես ձյաձը հելավ ժողովուրդս բան։ Տակ ինչ կա կստացի մեր ես անգամ մեր ես բաներում ես ստեղեր ենք էլի քեսը։ Տակ ստե ոչ մի բան, ստե գրքից բանից էլի։ Ոչ մի բան, ես կանեշնե։ Տակ ֆունդը լիքը բաներ կա ժողովուրդս որոնք որ հիմա չկան։ Ափսոս, նու ձեզ, նու չգիտեմ, ափսոս։ Օ, դու ոն ժողեցի երեխան չի կարան ըստի դասանի։ Հետաքրքիր լիքը բաներ եմ հասկացել։ Օ, տակ հերախոսս դու գիր, բրծար ախպեր, բրծար ախպեր։ Ժողովուրդս վազում եք պրոստի իմ սենյակ։ Всё, вас не Шандолизе. Ужас. Хасрецинг, бац. Хасрецинг. Всё, смотри, Эрик, хасрецинг. Ага. Ужас. Дядя гжвелла. Оно меня к чехельне сахпер. Инч узума ани. Инч узуме сарап, чехельне санкас. Бац, эс маман ушацав жоуц ми зеви. Так, инз инде асма пацкас, ка бац те гиденг зет пацкас кеке. Надо идти палить цветы. Эй, а мы здесь ротали, хели? По факту. Кара хели, что у нас? Мы как мы здесь читаем, минка. Так. Ара, будь кого тур пагима. Че ты жвешь? Вон сорте вор генец, это я пагилу. Так. Ара, из дяз на вахе на лужу у нас. Миамит. Так. Цветы палить. Так, это не шана кума. Так, это не шана. Ара, але спас мят синяк, что у нас мят мятник фастом. Ари фастом мят синяк мятник. Տեքս, օրորորոր, այս կամերան արեց խաղի մեջ, ահեմ ծո դզինք, տաքս, ուրեմն, որդեղ է ծախի կները, ծախի, մետ հարց, հիմա է տենքը տենա ինձ ինձ տեկ կայն ասը, դիչ հաշակամ, սյակը գը, ծեց, այդ ինչ հաշակամ, տաք, լավ, սե յանի դաս եմ անում, ու ժողծս ուսամ տենց կհասկանա, դավայ, դավայ, նուժը, տաքս, դավայ, Սյուլովը պատվանից չնայեց, հետ շատ լավա, ժողծս ես պասում, երբ հա դուր բացելու, որ պրստը պխնեմ դուս, Ну да. О, он сюда арачин бана капарцинг. А вот у меня сверху пахнет, ты че? Гри комментную. Дишь лайк у бажан тебе. Чему он? Даже если ты жвара лайк мне дишь. Кара вора бажан что гриви. Без лайки как это сделать? Да. Вот. Так. Фух. Давай здесь. Так. Пац мне же вот с дырняка. А раз дядя базбург с гор. Ага. Ничего сум. Коми бана с мясапер. Давай. Чего он сюда ничего сум. Ура. Ара, эти сразу, на? Лурджа касум. Ора, все, гжва, высканика. Мехка. Инч, честно се? А, фу. Такс. Прежде чем масками, мы дуру баса для этого хавата, че? Ну, наем, кг, я не люблю чекас. Ари, ари, тота, ари, шут, бати, тон, вей. Я се стяз, не Дверной звонок издевается. Արդ դի որդ է ագնաց է, ասենք ես կնգամար խելա բան չի, ժողորդս ժոգիչ, նու ձիպ օքյա, որ զանգ ասենք տան մեջա, բայց որ սենց, սեն պրիվետ, տակ, դավե, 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 տակ, վազում ենք ժողորդս միատ է, վատալիթի ենք անում ձեզ, կինո է Ара, лавелинг, ара! Попался! Шанто, ремент, чанес. Давай бегом вокруг дома. Три круга, побежал. Терреса! Лав, парень, запиши, о, вурта, скайля, вазель. Так, сэй, так, кидя. Ара, кохец, мотас. Где сиш, петяна, и ангер? Это просто жоуца с бахником, да, тудим, сюдим. Ишка, привет! Hello! Это саркум. Ինչ ասարկում ժողովուրդս Անդրեյ մաման, չգիտեմ ինչ ասարկում, բայց զմերուկ կա, արես զմերուկը չնեխ է ձեր, այսքան վաղտած դրեցը, լատն եմ, տաքս հելանք ժողովուրդս չգիտեմ, չգիտեմ աղպեր ինչ ակատարմ, ոնց ակատարմ, բայց մի բան պտի անենք, տաքս էթը մեջ ապերը նաբերեժնի, էթի քեզի ասման դուսն է անենց այթում, արա դուրը բացելու ես, կարենք դուսը մենք, իսկ դուսը զանգ տա, զանգ կա, հլը սպասի ձյաց, արա մի րոպե համբերի վայ, այ աղպեր, Բան չասի, մի ոպես սպասի, գիտեի ավտոյի բանալներ առաջ ունեի ժողովուրդս, բայց հիմա կակ բի չունեմ, է, շունիքն է դաժստը տխուրն է ստաց, ուշում հետաքրքիր է, բայց տարօրինակ, է, դու իհարկե մենք հլը լուրջ մասնագետ չենք, չենք կան պաղտենք, բայց դե, ֆուխ, մի հատ է բռնեցին, այլ բաշ չեն թողի, հա, գնացինք դասանելու, ակ, սնայի ժողովուրդս, ինչ
բանկայի մոտ միտք։ Զանգը տալիս են, գալիս ենք մամայի դրան հետևը պահկվում ենք, մաման հելում է անտեղ, ես հելում եմ իմ սենյակի դուռ բացում եմ, գալիս եմ ստեղ ու նայում եմ, տեսնամ ինքը դուռ բացում է դրան, թե չէ, ու ամենավերջ էլի, սյո, փուխ, ուզում մեր մոտ կստացվի, տաքս, տաքս, էսի բացինք, տաքս, էսի փակեցինք, տաքս, հիմա կգանք ստեղ, զանգը տվինք, չէ, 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 հանգիստ, պոպոզում ենք, սյո, նայս, գնաց, գնաց, տաքս, էսի սենց ենք սխմում, տաքս, փակում ենք, դավայ, չէ, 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 հլը, հլը չի բացը, նե, հլը շատ կա ժողովրդս որ բացի, հլը շատ կա, ինձ ասին 18 ոնց որ, տոլի 20 անգամ, ոտ կոմենտներում էլի դուք, յե, thank you ժողովրդս օգնելու համար, աբրի կախպեր, ձեզի պլյուս, 10 հատ, ու կարելի, տաքս, սյո լավ, ինչ ենք անում, ես ինք անում, տաքս, արեն պապան ա մեզի բռնում, էդի չի դզում, բայց իմ հաշվարկներ վլա երկու անգամ կարանք զանգտանք, տաք, չգժվես, չգժվես, մի, մի լարվի, տոշնիա, տոշնիա, տաքս, պապա, ձե ինչ անես, խնդրում եմ, մարդ է, ղախպեր, խնդրեմ եմ, բան չանես, տաքս, տաք, օքեյ, գժվավ, նու, ես եկը գժվի ժողովրդս այդ կան զանգը, տեկա պոկեյ տան մեջի զանգը, միտք էլի, տան մեջ զանգը, լայք, տաքս, սյո, գալիս ամատնի տուն, դավե, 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 սյո, հելանք, տաքս, նայ, զանգը տվինք, եկան կես կոմ, նայ, բայց հիմա փախնելու ենք իմ սենյակ, գնաց, սյո, հիմա փախնում ենք իմ սենյակ, տաքս, դավե, դավե, փուխ, տաքս, ժուրսս քանի անգամ եմ ուժը սենց բանարը զանգը տվե փախամի, 10 անգամ կլնի, դժվար, չէ, դժվար, առաջի անգամ 3, 2, էսի 2-ս, չէ, որը չէ, ինգեր, հելը կա, հելը մի 5 անգամ կատալ, ամենակիչը, ամենակիչը, պրոստը սպասում ես ձյաձը հելնի դուս, բետա մի բանանի, չգիտեմ, տաքստո, արի սպասենք պրոստը, ոտ, ինչ կարանք անեք սպասելու վաղթ, ինչ-որ հետարքիր բան կա, ո, յուժս, ըհը, մի բան ուզմա անի, նե, թե չէ, թե դզվեր, ըհը, սյո, там нужен эр хорош то без дупет ну да так эр хосо зангет эс эр хосо мебанкани арес луса кайла варрел но хотя чи гидем хи варрци али анжатенк просто о бунтаном текс а мне эр хосо вор да ира гтнвум а это кира жорто эр хосо ира вор да арети вор менек вец эти ужех кльнер так сказ компов ինչ որ банка Դարքսա գիտուպ են ալիքում վիդյո բանկա, լավ, որ էր կոտ, գազան վիդյոներ, ժամը 15.00, ժամը 19.00, կսես սավուշիստում եմ, ժողուտ սալիքի, բան եմ կցե, այդ գալասավանիը, ոտ, ու մտի կարոչի տես ու գնահատի, ու բանար էլ է, Գժվավ, գժվավ, որո, ես ուսով եմ իմ էտ չէ, չէ պապան, ուսով եմ վուտբոլի էտ էր, տաքս, խնդրում եմ, այս վախում եմ ես դրդի ճողովտս, այս մամայի դրդին զարշեջ եմ վախում, դա ստատա չմա, գժվելա, գժվելա խեղջ կնիկը, տաք, ապես չէ հելնես, ըհը, վսյո, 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 լավա, վուտբոլի, իմ հաշվարկներով զանգը տալիս եմ, գալիս եմ ստեղ, ու տենց մի բան կատարվելա, տաքս, սյո, եկավ, փագեց, դի, Палить цветы. Кинг. Кинг. Давай. Мартери. Мартери. А ну кого ты агалу? А ну парни, кому ж ты они? Че, ли, ах, перякан. Год хочу га. Пасть хура, жорт. А ну кого цветы хинц палить, а ну мен келинг дус. А бы целинг дус инчан, инк шандоли. Крышели. А бы скорошинчка. А ну ты остичанка. Так, չգիտեմ, հլը որ թե մենակ ձե, հապես պոֆակտ ու հլը մի հատ լոգիկայով, ասենք մի ես եմ, եկա մարդը, մերը խեմ ջոգ, իր, պես եկա մարդը միտքը, հա, հմի ասենք եկել եմ նաբերեջնի, մի չի կարելի, կսեսիք խիա ստեղ ես սարքը, եթե Անդրեի պապան դուս, լավ, այդ իր ուրծը սկակպի, հետո, նյուրյա, տաքս, արավ սյո պրծար աղպեր ծվիտին պալի ձանել, Ահարա դե ես մարդն էլ արա բողոքում արա, ես վուտբոլնիս էր արա, խաղալ չսովոր են արա, ես ում որ նայմ, ոպ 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 զգուշ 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 պագվի, այկ եմ բրդի լոս սեվուխ, ժողրդը չի շամանակնա, որ դուք դնեք լայք ու բաժորդագրվեք ալիքին,
Nacht. Dex. Hoppa. Hoppa. Բայց խնդանան գիտեք որն է, ավել ճիշտը խուրը, որ պապան հելովա ժողոցը չի հել է, դուս ու եսա պտի հելնի, իմ հաշվարքներով Նուժը, նու, տակս, մտնայում ենք դուս, ոպա, տակս, ու ուզում էին այդ են է դուրը բացելա, թե չէ Պրոզիշն պատկեսում է, դուրը որ բացի ոնց ենք փախնելու, միտքը ոչն է, ախպերական ասա, որ կկարնանք փախնենք էլի, խենթերում եմ, թե չէ չի դզի ժողոցս, երրորդ վիդյոնա չենք կարում փախնենք արա, դավե, ապրիս, ախպեր ջան բայց սա պապան ժողովուրդս ներող բան չունեմ ասելու ես կգիշ հո դու իրանցից լավ կխաղայր ֆուտբոլ լսում ես միտքը տաքս տաք չէ սկոլկա մոժնա պավտարյատ Հայ, ձեզը պիտյան, նեշ ովորդը, ես ծգում եմ, բայս չի ստացվում, լողքի ով եմ դաժը դրե, բայս մոտարպես այս են ստացվես, ձեզ չգիտեմ, գրի, գրի կոմենտներում ժողովորդս ինչ ենք անում աղպեր, կաղոգ իշերով փորձենք, եթե ինչ, նեի, ստե որ տակը, զանևը որ սխպեմ, էլի զրոյից է սկսելու, ա, սյու հասկացա, գիշերով, կաղոգ ճիշտը գիշերով նա ժողովորդը սկսել, ձեզ խաբար չեմ, բայց եկա զանգը տվեցին, գրի կոմենտներում ժողովուրդը սախպերական օգնի, ես ուզում եմ հելնեմ ստեից այդ համ, կաղ այն պապան, որ հելնում է, դուս պտի հետ է հելնենք դուս ու ինչ, այդ ոչ մեկ չգիտի, կսպասեմ ձեր կոմենտներին, դիջ լայք ու բաժորդագրվի, բաժորդագրվի